ես դեռ փող վարչապետ էի, մենք ունենում էինք քննարկումներ քաղաքապետարանի մեր գործընկերների հետ եւ մոտեցումներում ունեցել ենք տարբեր մոտեցումներ ենք ունեցել հարցին, որովհետեւ դեռևս այն ժամանակ մենք պնդում էինք, որ փուլային ավտոբուսների գնման գործընթացը եղած վերլուծությունների հիման վրա բերելու է մի իրավիճակի, երբ որ քաղաքում այդ փուլայինի հետևանքով մենք բերելու ենք նոր քիչ քանակի ավտոբուս եւ մեծ քանակի գազելները, որոնք ավտոմատ պետքա դուրս գային, ստեղծվելու էր մի իրավիճակ, որ ավտոբուսների քանակը չի բավարարվելու, չի բավարարելու քաղաք սպասարկելու համար։ Թե չէ վերլուծություն ունենք, մինչև հիմա էլ ունենք, այդ վերլուծության հիման վրա է իրականացվում են աշխատանքները, որոնք որ իրականացվում են, այսինքն մեթոդի հարցեր, այն ժամանակ առաջարկվում էր ամբողջական փաթեթային լուծումը հասկանալ, գրել թղթի վրա եւ այդ լուծումը սկսել ամբողջական տալ, այս շարժակազմերը ոչ թե փուլ-փուլ առնենք, այլ ամբողջական մեկ փաթեթով բոլոր գազելները դուրս գան, բոլոր նոր ավտոբուսները մտնեն։ Սա էր տրամաբանությունը, որ առաջարկում էր կառավարությունը այն ժամանակ։ Սա է եղել միակ խնդիրը, թե չէ վերլուծություն է եղել, եւ ես հուսով եմ, որ այս խնդիրը մենք ամբողջապես կլուծենք մինչեւ հաջորդ տարվա վերջ։ Երկրորդ, ավտոբուսները պարտադիր կոմպոնենտ են այս ռեֆորմի եւ անտրամաբանականա չուզենալ, որպեսզի ավտոբուսները մտնեն գծեր, դա պարտադիր բան, այսինքն այս ավտոբուսները պետք է մտնեն, որ այն սուր հիմա եղած խնդիրը մենք սկսենք լուծել։ Եվ ընդհանուր առմամբ այս գործընթացը, կարծում եմ, իհարկե կարար այսպես արվեր, կարար այնպես արվեր, բայց իրականացվում է այնուամենայնիվ որոշ դժվարություններով, որոշ բարդություններով, եւ մենք արդեն մոտ ենք իր ամփոփմանը եւ ավարտին ենք մոտ։ Ես կարծում եմ, այս գործընթացը արդեն ինքը շատ տենց ճիշտ հունի մեջ է, շատ սուր չի լինելու խնդիր այս ավտոբուսները մտնելուց հետո, եւ մենք հանգիստ արդեն ավելի հանգիստ ռեժիմով կարողանալու ենք անցում կատարել տոմսային համակարգին նոր միասնական, կարողանալու ենք սովորել նոր առանձնացված ավտոբուսների գծերը ավտոներով չհատել, որովհետև դրա համար ենթադրաբար նաև տուգանվելու ենք, սովորելու ենք, որ տրանսպորտից նույնիսկ ավելի հարմար է լինելու օգտվել, քան սեփական ավտոմեքենայից։ Եվ կարծում եմ, սա է մեր ընդհանուր նպատակը, Երևան քաղաքում հանրային տրանսպորտը դարձնել ավելի հարմարավետ, ավելի արագ տեղաշարժ ապահովող, քան սեփական ավտոմեքենան, որովհետև մի ավտոմեքենան միջինում մեկ մարդ է տեղափոխում, մեր ժոնգտոնգ ավտոբուսը միջինում տեղափոխում է 55-ից 60 մարդ, իսկ մեր ման ավտոբուսը թիվը երևի տենց 100-ը նույնիսկ անցնում է։ Այսինքն, այստեղ շատ պարզ տրամաբանություն կա, հանրային տրանսպորտը միշտ գերակա պետք է լինի եւ հանրային տրանսպորտի համար ավելի բարենպաստ պայմաններ պետք է ստեղծված լինեն, եւ մենք դա իրականացնելու ենք։ Ինչ վերաբերում է կանաչապատմանը, շատ կարճ առադառնամ, համայնքային բոլոր այն հատվածները, որոնք որ խոշոր համայնքային հողեր ունենք այս պայի դրությամբ, մենք դիտարկում ենք կանաչապատման նոր գոտիներ, անտառներ տնկելու համար։ Նորքում հայտնաբերել ենք 9 հեկտար, Նորքի լանջին այդ 9 հեկտարը դառնալու է կանաչապատ գոտի։ Մոնտե Մելքոնյանի Երևան պարկի հատվածում, այդ ամբողջ 150-157 հեկտարը, այդտեղ ունենք ծրագիր մեծ անտարտընկման կանաչապատման, եւ այդտեղ ունենք ծրագիր կենդանաբանական այգին տեղափոխելու նոր ֆորմատով, կենդանիներին ավելի լավ պայմաններով, ավելի բաց պայմաններում պահելու համար, որովհետեւ մեր եղած կենդանաբանական այգու պայմանները դա մեզ թույլ չեն տալիս։ Եվ այս անտարտընկման աշխատանքներ այս պայդրությամբ ունենք Եռաբլուրում, ունեցել ենք Սարալանջում, Համալիրի տակ, այգիներով բոլոր, որոնց մասին խոսել ենք, այդտեղ իրականացվում են թարմացումներ, այսինքն բոլոր են հին Տիկին Խաչատրյանի նշած տարբեր կաֆեները քանդվում են եւ հնարավորինս ընդլայնվում են կանաչ գոտիները, որովհետեւ մենք Երևան քաղաքում միջին երևանցու համար ունենք ընդամենը 4 քառակուսի մետր կանաչ տարածք, դա լավագույն հաշվարկներով։
minimal standard, 8 քառակուսի մետրա, դա նշանակում է, որ Երևան քաղաքում մենք կրկնակի անգամ, որպեսզի մինիմումին հասնենք, կրկնակի անգամ պետք է կանաչապատման ծավալները ավելացնենք։ Շնորհակալ եմ։